Նախագծով առաջարկվում է 2003-2015 թվականների ընթացքում պետական աջակցություն Հայաստանի Հանրապետության մանկական խնամակալական կազմակերպությունների շրջանավարտներին ծրագրի շրջանակներում հատկացված բնակելի տարածությունը կամ բնակարանը նվիրաբերել դրանք զբաղեցրած 163 մանկատան շրջանավարտներին։ Բնակարանները տրամադրվել էին անհատույց օգտագործման իրավունքով 10 տարի ժամկետով։ Պայմանագրով նախատեսվում էր, որ բնակարանը հետագայում կարող էր մասնավորեցվել կամ տրվել վարձակալության։ Չնայած դրան, մանկատան շրջանավարտների դիմումներին ընթացք չէր տրվել, և շրջանավարտներից 3-ի զբաղեցրած բնակարանների շենքերի նախնական վիճակը համաձայն քաղաքաշինության կոմիտեի ներկայացրած տվյալների դեռևս 2003-2004 թվականներին, այսինքն մինչ պայմանագրի կնքումը, գնահատվել է 3-րդ աստիճանի վնասվածության, ուստի նախագծով առաջարկվում է այս շահառուներին տրամադրել բնակարանի գնման վկայագիր, պայմանով որ կհանձնեն նախկինում իրենց հատկացված տարածքը։ Տիկին Բաթրան, ես ճիշտ եմ հասկանում, որ մենք այսպիսով մինչև 2019 թվականը ներառյալ մանկատան բոլոր մանկատների բոլոր այն շրջանավարտներին, ովքեր չունեն բնակարան, բոլորին տրամադրում ենք բնակարան, այսինքն մի մասը վարձակալությամբ էին ժամկետ լրանում էր բնակարանով, այսպիսով ապահովում ենք, կարգավիճակը փոխելով մյուսներին, մյուս ծրագրով, այսինքն մինչև 19 թվականը, ով որ մանկատան շրջանավարտ է և բնակարան չունի, սեփականություն չունի, բոլորին մենք հատկացրել ենք բնակարան, հատկացնում ենք բնակարան։ Այո, պարոն վարչապետ, ցավոք տարբեր խմբերի էին բաժանվում, այսինքն տարբեր կարգավորումներով էր լուծվել խնդիրը, կոնկրետ այս խմբի դեպքում բնակարանները հատկացվել էին պարզապես անհատու ապրելու իրավունքով։ Մենք մինչև 2019 թվականի այդ կատեգորիայի մեջ հայրենակիցներին, ովքեր չունեն սեփականություն, բնակարան, մենք այսպիսով բոլորին ապահովում ենք բնակարանով, այսինքն այդ կատեգորիայի որևէ մարդ չի մնում առանց բնակարանի, ճիշտ եմ հասկանում։ Այո, բոլոր այն քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր շրջանավարտ են եղել 91 թվականից մինչև 2019 թվականը, այսինքն 19 թվականից հետո, ովքեր չունեն սեփականության իրավունքով կամ վերջին 5 տարվա ընթացքում չեն օտարել բնակարան։ Շատ լավ, իհարկե այստեղ հարց է, թե մենք հետագա քաղաքականությունը ինչպես ենք վարելու, միջնաժամկետ առումով արդեն մի քանի անգամ խոսել ենք, որ շեշտը պետք է դրվի մանկատան սաների պատշաճ կրթություն ունենալու իրավունքի վրա։ 2 օր առաջ մենք մեր աշխատանքային հանդիպման ժամանակ քննարկել ենք այդ հարցը, թե կոնկրետ ինչ միջոցներ պետք է ձեռնարկենք, որպեսզի մեր խնդիրը այն չպիտի լինի, որ մենք մեր մանկատան սաներին բնակարան տանք, մեր խնդիրը պետք է լինի այն, որ մենք մեր մանկատան սաներին շրջանավար դառնալու պահին և հետագայում էլ կրթական այնպիսի հմտություններով կարողանանք օժտել, որ նրանք 1-2 տարի հնարավոր է վարձակալության փոխհատուցում ստանան, ապա իրենք իրենց աշխատանքով բնակարան ձեռք բերեն, որովհետև այստեղ պրոբլեմ բնակարան չի, բնակարանով մենք հարց չենք լուծում իրականում, եթե մենք հետագայում գնանք այս դեպքերի հետևից, կտեսնենք, որ բնակարան այո տվել ենք, այսպես ասել ենք, դա լավ է հնչում, յուղոտ վերնագիր է, բայց իրականում դա հարց չի լուծում, և այս թեմատիկային մենք այլ առիթներով էլ անդրադարձել ենք, և դուք հիշում եք, այս ընդհանրապես սա շատ կարևոր թնջուկ է, հիշում եք, որ սահմանադրական հետագայում չեղարկված հանրաքվե ժամանակ մեծ աղմուկ հանած պատմություն կար, իհարկե այդ աղմուկից հետո մեր հայրենակցի բնակարանային հարցը լուծվեց, և պայմանավորվենք 1-2-3 տարի հետո գնանք և տեսնենք ինչ հատ տեղի ունեցել հետագայում, այն շատ կարևոր է, որպեսզի մենք մեր ռազմավարությունները ճշգրտենք և կարողանանք ճիշտ լուծումների գալ, այս ճիշտ լուծումը մարդու անհատական հատկանիշները զարգացնելու, տաղանդը զարգացնելու, աշխատունակությունը և
ընդհանրապես աշխատուժի շուկայում միշտ կոպիտ է հնչում նրանց մրցունակությունը բարձրացնելու մեջ է։ Մնացած բոլոր ճանապարհները դրանք այո գուցե քաղաքականապես լավ են հնչում, բան են, ականջահաճո են, բայց իրականում դրանք արդյունավետ ճանապարհներ չեն։ Դրանք ավելի արդյունավետ են կառավարության քաղաքական գործիչների համար քաղաքական դիվիդենդներ շահելու իմաստով, բայց շահառուների համար այդքան էլ արդյունավետ չեն։ Եվ մենք կարող ենք գնալ եւ ուսումնասիրել այդ դեպքերը, տեսնել 5, 6, 7 ու 10 տարի հետո այդ մարդկանց հետ ի վերջո ինչ ա տեղի ունեցել։ Շատ քիչ դեպքեր ցավոք կտեսնենք, երբ որ մարդը այդ ճանապարհով ի վիճակի եղել կարողացել է իր բարեկեցությունը եւ իր երեխաների ապագան ինչ որ ձևով ապահովել։ Շատ լավ հարցեր, դիտարկումներ։ Չկա նստա այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։